Նոյեմբերի 1-ին ժամը 15 գնացինգին ոստիկանության բազումի բաժին Վանաձորի մի բնակչից ահազանգ է ստացվել, որ բնակարանում հայտնաբերել է 82-ամյա մոր դիակը երակները կտրած վիճակում։ Տղամարդը նաև հայտնել է, որ մայրը ինքնասպան է եղել։ Ոստիկանության բազումի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ 82-ամյա թոշակառուն ինքնասպան չի եղել։ Նախնական տվյալներով նրան սպանել էր 18-ամյա թոռը։ Ժամը 16-ին Վանաձոր քաղաքի Երևանյան խճուղում 18-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության բազումի բաժին։ Նա իրավապահներին հայտնել է, որ դեպքի օրը տատու հետ վիճել են կենցաղային հարցերի շուրջ։ Այդ ընթացքում տատը խոհանոցից վերցրել է դանակը և անկանոն շարժումներ անելով վնասել է իր ձեռքը, ինչից հետո ինքը խլելով դանակը երկու անգամ խփել է տատի դաստակին։ Այնուհետև նրան պարկեցրել է անկողնու վրա և դանակը դնելով ձեռքի մեջ դուրս է եկել տնից։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։